Jackman. Go! Անհամբերությունից էլ չեմ դիմանում, թե երբ է վաղվա օրը բացվելու, որ գնանք արվի ենց։ Աղբորոս հարսանիքներից դեռ ոչ մեկին այսքան անհամբեր չեմ սպասել։ Հարսանիքներից շատ լավ ասեց իր մամ, գիտես։ Չես համբերում, հիմա գնա արբի քերի այն տուն տատ ջան։ Մեկը աղբերը դա, ոչ են ասել ինչի ես այսքան շուտ եկել։ Էլի դու քեզ մեջ գցեցիր, լսի քեզ հազար անգամ ասել եմ մեծերի խոսակցություններին, քիթդ մի խոթի։ Դու ավել լավ շուտ գնա քնի, որ առավոտ միասին ենք մեքենա ստանելու լվանանք։ Չէ, օպր ջան, վաղս բաղված եմ։ Հարցարիք եմ էլի, թող մնա մյուս օրը իրար հետ լվանանք։ Ոչնի հոր կտորն ահա, խոսքը գրպանը դրած, բայց վաղ ինչ լավ քեֆ ենք անելու։ Ասիք, որ վաղուց մենք սենց ուրախության չենք մասնակցել, չէ՞։ Հա, իսկապես, մեթե ոչ մի տղա ճանակնքը չլինի, չի լինի կարնե ջան, որովհետև այս անգամ արբի ընտրությանը մեծ մամեն էլ հավանություն տվել։ Ավելին ասեմ, մեծ մամեն շատ ոգևորված սպասման նրանց ամուսնությանը։ Հարսանիք ասիր, հիշեցի տա ջան, Զիտա քուրիկ, բադ երբեք իրար հետ ամուսնանալու։ Ես իմ սերոփիկ, հա լիպո, մենք երբ ենք ամուսնանում, մեր հարսանիքը երբ ա լինելու, հա։ Զիտա ջան, ձեր հարսանիքն արդեն մի անգամ եղել է, բայց եթե այդքան շատ եք ուզում, մի հատ էլ կանենք։ Բա պապան ուր է, գա տեսնենք առավոտ ոնց ենք անում, երբ ենք դուրս գալիս։ Պապան իր սենյակում է։ Թե աչքս թարթեցի, վազեց շտապ։ Չէ տա ջան, երևի աչքը թարթել ես, գնացել է էլի թերթ կարդալու։ Սուրճը սառեց, գնա կանչի թու գխան։ Մարդ ավել լավ շունը նի, քան թե տան փոքրը։ Մամի ջան, ջիգերը դու դմնը մեր թխված փորձի։ Չէ, բիկ մամ, ինձ խմորեղեն չի կարելի, չի գիտես։ Հանգիստ կարող ես ուտել, սրանից ֆիգուրատ չի փչանա, համել սուտով հղյանալ կաբանկա։ Ջիգերը դու դեմ ես քու, երանի ընդ վախտը գա, ես իմ ծորանը նողոստեմ, խնամեմ, կերագրեմ, կուրծ կտար։ Ահա տնիկ ես, ուտեմ ես դրա։ Է, բիգման, կշվել եք ինչ երեխա, երեխան 50-ից հետո արվի, չէ, 60-ից հետո ավելի լավ։ Չէ, 130-ից հետո, հեր այդքան ուշ որ։ Դե որովհետև 60-ից հետո էլ այդքան ֆիգուրայից մասին չեմ մտածի երևի։ Պապան, դենցի են կանու, որ մերնեմ նոր դերեք, չէ։ Չէ, բիգ մամ, դու երկնքից էլ կարող ես նայել ուրախանալ։ Արբի, երկնքում պատուհան կա, չէ՞ որ բիգ մամը նայի ուրախանա։ Հա, բաչկա, հետո մեզ մամեն ժիրկենի կա, մեծակը բացի էլի։ Պապան, մեծակ էլ երկու ծակ էլ։ Հա, մի հատ էտ ասենք, եկեղեցի երբ է կետում։ Եկեղեցի չենք է տալու, մեզ մամ, մի հատ շրջիկ ծանոտ տերտեր կա, ինքը կգա ու մեզ կպասակի, մի լիս տենցի ա ուզում։ Տենց ավելի օրիջինալ։ Հիր անում ես կան ժամանակ են սենյակում այն արդ։ Պապին թերթի մեջի նյութերը արտեղլել է տեյցերի մեջ, մերք տեյցերն է կարդում։ Տիպոլ ավելի խոս այլի իրավրա, արդեն ներվերս չի դիմանում, սաղ չապու սահմանը անցել է։ Մամջան, այս դեպուտատի կամ նախարարի թող չեմ, որ չապու սահմանները սասնեմ։ Մտքերի փոխանակությունը վերջացրեցի, հիմա լսեք թե վաղվա հարսանիքի համար ինչ բաժակաճար են պատրաստել։ Վայ, ապրես Գարսևան ջան, գոնե մի օգտակար գործ ես արել։ Հա, դե ուշադիր, սկսում եմ։ Սկսում ենք, կարդա։ Հարգելի ընկերներ, ողջունում եմ ձեզ այս գեղեցիկ օրվա կապակցությամբ։ Ինչպես կասեր մեծ ընկարը Մարքսը, հասարակության երջանկությունը կախված է պրոլետարիատի երջանկությամբ, իսկ պրոլետարիատը տվյալ դեպքում մենք բոլորս ենք։ Պապի, պրոլետարիատի ինչա։ Բանվորագյուղացիական հասարակարգ։ Ապրես Զիտա ջան, դուք այսօր ընտրություն եք կատարել, որի արդյունքը տեսնում եք հիմա,
Իսկ ընտրությունը, ինչպես գիտեք, բարդ բան է։ Ես մաղթում եմ ձեզ, որ ձեր կյանքի բոլոր ընտրությունները, այդ թվում տեղական և համանքային և պետական նշանակության ընտրությունները կատարեք ինքնուրույն, առանց ընտրակաշարքի և ծանոթ բարեկամ սկզբունքի։ Վերջում ուզում եմ մեջ բերել ՍՄԿԿ կենտկոմի սիրված քարտուղար Լեոնիդ Իլիչ Բրեժնևի խոսքերը։ Համբուրվեք, սիրելիներս, համբուրվեք այստեղ ներկաների բուրը և երկարատև ծափարությունները։ Արսևան, բաժակաճառը վերածել ես նախընտրական քարոզի ճառի։ Պապի ջան, վաղը հարցանեկին շատ մարդ է լինելու։ Եթե ուզում ես բուկլետները տու, վաղ կբաժանեմ։ Ձեր մարդասողի, մի քիչ քաղաքական հասունություն ձեր բերեք, էլի։ Ամեն ինչ փչացիք։ Սուրճը սուրա։ Ձերջիկներ, խոմ դու խայտարակ չէ, կարգ կա, կանոն կա։ Մենք ձվականությունների հետևից չենք ընկնում, Բիգմա, չէ ար։ Այո, կարևորը տերտերի օրհնությունն է, ես իրանց տեսամ, հարցրեցիմ, ասեց, որ իրանց կարգով էտի արգելված չի, հեգեք զրույցը փոխենք։ Ինչպես կասեք, դա, կստացի, ինձ մոտ գրարումներ չկան ուտեստի մասին, ենպես որ հուսամ արբի ջան, պակաս պրատ բաներ չի լինի սեղանին։ Դա Միլիս ասում է, որ կարևորը չապն ու ձևը չի, կարևորը մարդկանց ուրախությունն է։ Նու, դա հասկանալի է, բայց ենպես չստացնի, որ հարսանիքի սեղանից մարդիկ սոված գնան։ Բապամ, հեր են սոված գնում է, դքան կերակուրի մեջ, դոլմայա, քեմեպը, խորովացա, հորմե սեպզիա, բոզբաշա։ Արդեն սիրտս խառնեց Բիգմամ էդքան կերակուրների անուններ լսելով։ Ավելի լավա էդ կերակուրները ուղարկենք Աֆրիկայի սովյալներին։ Աֆրիկայի սովյալները դու պրիչում։ Պրիչում, պրիչում ես ու Միլիս, ավելի ճիշտ Միլիս ու ես որոշել ենք, որ ոչ մի տեսակի սեղան չի լինելու, այսինքն լինելու է ֆուրշետի սեղան, աթոռ անգամ չենք դնելու, որ շատ չուտեն։ Նու… Որովհետև դի որ գրամոլություն է, դի մեղքա, մեղքա, մեղքա։ Ես ձեզանից գլուխ չեմ անում, չեմ ասում, այդ դեպքում ինչի ինձ նշանակեցիք հարսանիքի պրոմոթուեր, եթե ինքնուրին որոշումներ պիտի անենք։ Բաբամ, խոբ ճիշտ է ասում, գոնե աղբորը ձանք խպեր գար, դու մենակ իրան ես լսում։ Հա, ճիշտ է, Միլի ջան, մե հատ ձանք խպի աղբորը թող գա, որ հետո չասե հայվանն էր առանց ինձ ես, ինչ եք որոշան։ Հա, հիմա ձանք եմ ճիշտ եք ասում։ Մեր լավ աղբերը դավան անջատել է հեռախոսը կամ գտնվում է բերդում, եթե նեղություն չի մի քիչ ուշոտ ձանգեք։ Անջատած է հեռախոսը, բրածիկիս բան պատահած չլինի։ Գլավելի էլ, նրան ոչ մի բան էլ չի պատահել, ասա ինչ-որ մեկին բան պատահած չլինի։ Իմ աներձակը հանգստացեք մի հատ, շատ պունկտուալ մարդ է, եղավ։ Արպիվ, հա, շատ պունկտուալ է, ինքը որ բանտում էր, իրան վեց ամիս շուտ էին ուզում ազատել, չհամաձայնվեց։ Մնաց մինչև իրա սրոկի ավարտը, այդ տենց պունկտուալը։ Լավ է շա։ Այդ տղա, հնենց ախոր ժագով ես ուտում, ոնց որ քեզ մի ամիս հատ չենք տվել ուտելու։ Չէ, գերակ ինչ այս նապսյակի եմ ուտում, մետև կարող մի տարի սենց չուտեմ, էլի։ Այդ ընչի որ, կարողա տնել ձանգի ասել է, թե հատ չուտես մի ամիս, որ նիհարես։ Չէ, գերակ ինչ ան, ուղակի Ռաֆի Հովանիսյանին ման հացադուլ եմ անելու, եթե դու ինձ այդ հարսանիքին հետը չտանես, քո արև։ Ռավել այդ տղան, կարողա հորս հարսանիքն է, որ ում ուզենամ տանեմ, ինչքան կարելի եմ նույն թեմայի մասին խոսել։ Դու արդեն ներասում ես ինձ, քերակին,
Ախր դու այն պահանջված հյուրն ես, որ կարաս հետդ ում ուզենաս տանես։ Մերիմ ջան, դու չեմ ասում տունդ կտակին վրա։ Ասում եմ սունկի տեղը ինձ քցի թևը, էլի։ Ու այդպես տար։ Ինչ կլի, հա՞։ Ոչ, դա լինելու բան չի։ Անկոչ հյուրից վատ բան չկա այս աշխարհում։ Կա քերակին ջան։ Էդո՞ բա։ Անկոչ հյուր գնացած բաժանավը։ Գասար։ Չա։ Իսկ ինգիներս ինչի ասես վառում։ Վայքորը, ես ինչ տակա, ոնց որ պուրը դրած մատնակաշ էլնի։ Այդ կեզ բան, դրոժ էլնեմ թե խապում եմ, ինչ անեմ արա, չէ, ախ, հելնեմ աչկիս լուսամունը բաց եմ, միկի ճանգջներս կամուն տամ, թե չես անց որ գնաց կվարվի կսևն ասախ, արը, Երակին ջան, դու լավ մտածի, եթե ես այդ հարսանիքի ներկա չեղա, նշանակում այդ հարսանիքը հարսանիք չի լինելու, բանի պետ չի լինել, ասկանում ես? Չի լինի, դու իմ տեղը գնաս ու ես պրծնեմ քեզանից, վայ, առանց էլ դրանց դեմքը տեսնել չեմ ուզում. Չէ, Երակին ջան, մեն շաքարակրոր սարկող պնդուկի ասաց, եթե դու ներկա չես լինելու այդ հարսանիքին, ես գնամ ընդ է, որ ինչ անեմ, հը? Դու ինձ անհարմար վիճակի մեջ ես դնում, ավտանդիլ, եթե դկան շատ ես ուզում գնալ, զանգի Արմիին ու ասա քո ցանկության մասին։ Մեր այն թոշակառու Վալոդ պապի ասաց, կզանգեի, բայց հպարտությունս թույլ չի տալիս, էլի, Քերակին։ Լավ, ավտանդիլ ջան, արի սպասենք լույսը բացվի, մի բան կմտածենք, էլի։ Լավ, Քերակին, ասեմ լավա Չուկոտկայում չենք, էլի։ Դա չի որ։ Որովհետև ընդ է լույսը տարին երկու անգամ է բացվում։ Չի արա։ Չի անցնում էլի, ու զորով չի, են ասեսով ասենց դրե իմ վրով բամբասում, հա? Սախ պետքա ուտենք, Փայլակ ջան, ու դրան ոչ մի հատ բան չմնա։ Սախ կուտենք, որ կնիկը սիյուն էլի, այդ կրիսին բան չմնա։ Բայց ոսկորները կթողեն, կտեսնենք մի հատ ապսեի մեջ, կդնենք ճպրի դռան տակ, որ գիշերը դուրս գա, ուտի։ Ուի կնի կամաս խոսա, Բեթովենի լսողություն ունի, կլսի այդ այլանդակը։ Սենց էլ բան կլի, մարդ ոչ կարողանում է ծիծաղի իր տան մեջ, ոչ կարողանում է հաց ուտի, ոչ մի բան չի կարողանում, սման կլի Փայլակ ջան։ Լրիվ քո այդ համաձայն եմ, ոչինչ համբերի, այդ օրն էլ կգա, որ ես տունը կմնամ մեզ։ Լավ կլնի տա Աստված, հույսը վերջում է մեռնում։ Այ աղջի, հույսը պետք չի մեռնի, եմ ես պետքա ճապալը մեռնի, որ ես տունը մնամ մեզ։ Ոյ, ճապալը մեռնող պտուղա, այդ ճապալից ազատվելու համար պետքա մի բան սարկեն գլխին, բռնել տանք, որ դրան տանեն, ես տունը մեզ մնա։ Շատ խելոք բան ես ասում։ Այ ոնց անենք, հա, կարող է ոսկերենես լցնենք ջեբը, զանգենք, որ
իբր թե գողություն արել կանտանեն։ Հե, երկուտը չի ուտի։ Ավելի լավ է։ Միտեղից նարկոտիկ ճարեմ, բերեմ գցեմ տեղաշորի մեջ, մի անգամից զանգեմ քաղմաս։ Կակրաս քաղմասը պլանը չի կատարեն նարկոտիկի։ Էս ինչ լավ բան ես մտածել։ Բա երգը։ Դե ոնցի գործի։ Հա, հա։ Չպլին տակ քուրը թո հետա։ Հա, ճիշտ աշխատի է դողության։ Չպլը թգեզ իրա քաչալ գլխին։ Նա, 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 նա։ Ասաք քյուտեն։ Հա, հա։ Մանդու ես սրտեմ ուզում ես։ Չէ, Զիտա ջան, թե ամենը մի քանի աման ա մնացել։ Դու ավելի լավ ա գնաստան, արդեն ուշը։ Դե լա մամա, դե որ տենցա մի հատ կոֆե դնեմ, խմենք մեկա ինձ լիպոն կտանի տուն։ Ահ, մամ, մոռացա ասել։ Դե սիրուն նվեր ենք առել ես ու լիպոն։ Ի՞նչ նվեր։ Ի՞նչ ես զարմանում։ Մեր Արսիկի համար նվեր կարծում եմ դուր կգա, մամ։ Հարցիկը կարող է եւ հավանում, բայց ես չեմ հավանում։ Ինչի՞ Հայկնիկ։ Մոդայի վերջին ճիճն է, մամա։ Դե հա ես մոռացել եմ, որ դու միշտ մոդայի վերջին ճիճով ես շարժվում։ Էլի սկսեցիր, մամ։ Սա դե ստեղը անիմաստ կռիվ ես սարքում ու բորբոքվում ես։ Ի՞։ Լսի Զիտա, ես արդեն ամբողջ ընտանիքի կողմից նվեր պատրաստել եմ, ու պատրաստում եմ այդպես հանձնել նրանց։ Դու ինչ ես ուզում տարբերվես մյուսներից, հա։ Ես Էմո չեմ, որ տարբերվեմ։ Էմոն ի՞նչ է, աղջիկ։ Կարևոր չի։ Փոխանակ ուրախանա զրկու աղբոր կնոջ համար նվեր ենք առել ես ու Լիպոն, մի հատ դու ես հա կռիվանում։ Հիմա ի՞նչ ա եղել, ի՞նչ ա պատահել։ Քիչ առաջ իրար ջան էիք ասում, ջան էիք լսում։ Մամա, դվիդի ծիլի նեղվել ա, որ իր աղբոր կնոջ համար առանձին նվեր ենք առել, ոնց որ թե իմ աղբոր կնգանենք առել, ոչ թե իրա։ Լսրա խոսելուն նայ։ Մտ հանգստացեք։ Վաղը հարսանիք են գնում։ Անպայման պիտի վատ տրամադրությունով գնանք։ Իրան ասա։ Մամ ջան, Զիտային ասելու բան չկա։ Ականջողի միտքը մեր երկուսինն էր։ Ամեն սրտից բանից պատմություն ես սարքում։ Հո դու Մովսես խորենացին չես, կա։ Լավ, գիսուր մայրիկ, ուզում ես այս նվերներ տամ քեզ, դիր ընդհանուր նվերի հետ ու մեր բոլորի անունից նվիրի Հարսիկին։ Ատենց համաձայն ես։ Կմտածեմ։ Դե մտածի, մամ ջան։ Գնաց։ Բաբա ի՞նչ էր ա։ Հերես գորում, բաբա սիրտս ճախա։ Այ մամա ջան, ես ի՞նչ էր։ Ես ի՞նչ էր նորպե։ Ահա որ երազ եմ տեսել։ Այ մենակ թե ուրիշ մարդ էդ երազս տեսած չլիներ նորպե։ Բա ի՞նչ ես խոսում։ Հերեսը քեզանից բացի ով պետի տստի, հա։ Օրինակ մեր երեխեն նոր։ Պապ պապան արդեն ծննդաբերում, հա։ Է, պապ մաման արդեն ծննդաբերում, հա։ Պապ ճշտ ապոկտոցու զանգեմ, թե իշտեմ ավտոտ խոտամ։ Է, բաբա, ուր ա մեզի տենց բախտ, որ ձեր մաման հիմա ծնունդ առներ։ Բա ի՞նչ ա եղել։ Ուղղակի ձեր մաման վատ երազ էր տեսի։ Ա, ես տենց էլ գիտեմ, որ մոտ անկապ բան ա լինելու։ Մամ ջան, դու գիտես ես օրը քանի հատ տենց երազ եմ տեսնում։ Ինչ էլ ուժս։ Մամ ջան, օրինակ ես այսօր երազումս գիտեք ինչ եմ տեսել, որին բոլոր լայքերը ջնջվել են։ Մամ ջան, գրա ջրին պատմի կանցնի։ Բաբա ճիշտ ասում։ Բայց եկեք քնենք, բաբա, որ վաղը թարմ գլխով հարսանիքի մասնակցենք, հա։ Լավ է, այդ երազը հենց վաղվա հարսանիքին ա վերաբերվում։ Այնքան իրական էր նարպե ամեն ինչ, ոնց որ երազ չլիներ, չես պատկերացնում։ Բաբա, ես հասկացա։ Կարո՞ղ ա բաբա դու երազում տեսիլ էիր, որ մեծ մոմեն մահացել ա։ Չէ, նարբե։ Ուրա որ տեսած եմ, նեի մեծ մոմեն ա մահացը։ Երկար կապրեր այդ կինը։ Բայց դեպքում ինչ ես տեսել, մամ ջան։ Երազում ես տեսել եմ, որ արբիի կինը Միլին տղամարդ էր։ Այքո բաբա, ի՞նչ ես տեսի։ Փայլակ ջան, ես ինչ շան հոտավերիցդ գալիս այդ տղա։ Ինչո՞ւ դա զիջան։ Հա, այն քու բերած դեզադորներ չինական փչացի վրես։
Ճիշտ է, վրեն սև շուն էր նկարած, բայց որ քու վերածնա փչեցի էլի։ Հա դե ճիշտ է, կենթանու դեզադորը, բայց տարբերություն չկա։ Գնա, գնա, գնա լողացի, գլուխ գնա, գլուխս ցավում է։ Գնալը գնամ լողանեմ, բայց մեջքս քսուխ չկա, է, Կուկլա ջան։ Պոլիպետը վերցրու, ինքդ քեզ քսի։ Ախր բավո ջան, որ դու ստե չէի Չինաստանում էի, տենց էլ անում էի։ Բայց մեջքս կարոտել է քո այս փապլիկ թատիկներին։ Կարող է, բավո ջան։ Չէ, չի կարող։ Չես տերում գլուխս ցավում է, թող քնեմ։ Այ բավո ջան, ոչ որ մեր տան տղամարդը դուլ ես, այ մարդ։ Մի օր մեջ կտա ցավում, մի օր գլուխ տա ցավում, մի օր քունը տա տանում։ Բա տենց ոնց կլնի։ Տենց էլ կա։ Շուշուտ, շուշուտ գնա լողացի, թե չէ ընդհանրապես չեմ թողի կողքս քնես, գնա։ Լավ, ոչ իշ, դողի թե ինչ ասի։ Ոչ, բավո ջան։ Ծածկվի չմրսես։ Էդ մարդը բախտ, բախտ։ Այ բաբա։ Լիչ, այ բաբա դու ովին խորնանտի ծո։ Հերիքա ոչ։ Ես վերջի մեկ տարում բաբա սենց չէի ծծղած։ Սակո ջան, գնա մեա ջուր բեր մամային։ Բաժակով ջուրը։ Մաման չի փրկի, պապ ջան, պետքա վանը լցնի ու պատմի։ Մամ ջան, դաժե այնքան ծիծաղացի, որ քունս փախավ։ Չէ, դուք լրիվ մոռացել եք, հա, որ իմ երազները կատարվում են, հա։ Նարբե, օրինակ դու չես հիշում, երազից միշտ տեսնում էի քեզ ու կանաց, ովքեր համված են, ու դու ասում էիր նման բան չկա, բաբա ջան, հետո ինչ պարզվեց, պարզվեց, որ դու գինեկոլոգ ես։ Հա բաբա, ինչ ճիշտ է, դա ճիշտ է։ Իսկ դու Սարգիս, մոռացել ես ամեն քնությունից առաջ երազից միշտ տեսնում էի ինչ ես ստանալու, գնում էիր ու նույն գնահատականներ ստանում։ Հա, եղել է նման բան։ Բա իսկ դու Մանե ջան, մոռացել ես, որ բոլոր սուտի ընկերներիդ երազից մեջ տեսնում էի ու ասում էի, թե ինչքան ժամանակ հետո քեզնից կհեռանան։ Հա մամ ջան, հիշում եմ, ու միշտ քո ասած ժամանակ մենք բաժանում էինք իրարից ապրես։ Խնդրեմ, հիմա համոզվեցիք, հիմա հասկանում եք, որ իմ երազները կատարվում են։ Մամ ջան, ախր հաստատ միլին տղա չի, ես քեզ այդ 1000% եմ ասում։ Բայց այդ որտեղից ես իմանում, հա։ Դու պետլոր տեսիլիս միլի։ Չէ, բայց բայց հիմա հասկանելի է, թե ինչու այդքան քսվում։ Համ էլ ժողովուրդ ջան, ես չեմ հավատում։ Լավ, բաբա, հիմա խնդրում ասա, ինչ ենք անելու, լիլի ջան, ախր, բաբա։ Պետքա գնալ ու արբին զգուշացնել։ Թող մարդը ինչև ամուսնանալը ստուգի այդ միլին աղջիկը, թե։ Բաբա, լուրջ ես խոսում։ Այո, լուրջ եմ խոսում, Նարբե, պետքա արագ հագնվել ու գնալ արբին տուն։ Ձեզ բարի ժամանց, մամ ջան։ Ջանը յուղի պապ ջան։ Այ քեզի բան, բաբա։ Հայ Ապլաց։ Բաբո ջան, կարող ա մի հատ ազիշ ջան, հա։ Այդտեղ դու հո բութ չես, ասեցի գլուխս ցավում ա։ Մեր պարկի քնի հա հələ։ Լավ, լավ, հանգստացի, քնում ենք։ Քնում ենք։ Յո, ես ի՞նչ ենել ա բաբո։ Չգիտեմ, տղամարդը դու ես ինձ ես հարցնում, հատ գնա տես։ Արի իրար հետ այդան կնիկ ջան։ Վայ քո տղամարդ ասողի հերը շուն դառնա, արա։ Գնա տես ովա։ Էս ինչ ես անում ես քշելվակեսին, այ աննորմալ բիծա։ Ինտունը չի։ Ինչ ուզում եմ, մենել անում եմ այս տուկաչ, հարցեր կա։ Հա, կան, քաչալ անտեր։ Հիմա մենք ես փող ենք տալիս, որ հանգիստ քնենք, թե անհանգիստ ես ձեներից վեր թռնենք։ Մենք ֆոբիա ունենք ու մեր սրախով կեն ենք անում այդ մոմենտներով։ Դու մենակ ես գիտեմ հայլուց ֆոբիա ունես, բայց չփան։ Հայլուց ինչի՞ բի ֆոբիա ունենամ։ Հա, մենալ որ այդ այլանդը կռոժը հայլու մեջ տերում ես, դու ստրես ես ապրում, ես գիտեմ։ Մենք մեր ռոժից լավ էլ գոհ ենք, բայց մարդամեկը այնս ռոժ ունի, որ սկիկ կնիկը չի թողում ծոցը մտնի։
Yeah, etu mi nakati unes shpen kez ay dandur. Lav gone asa inch es anum, inch hov karan koknenk, ch'pal agha. Kyor es aghchi, ches tenum, dranas vra zamok em tenum. Ha bats inch es zamok tenum, ara. Vorovedev tanes mech krisner kan, vakhum em mi krisutyun anek im handep. Hima davay, helek radegek knemi thogek gortsis anum. Davay. Բայց այս ձեների տակ ո՞նց քնենք։ Հա՞։ Ճպալ։ Շատ զգուշ։ Արի, այ աղջի, արի, ես այլանդակ դիցեն որոշել է մեր կյանքը դժողքի վերածի։ Արի, պարազիտ շանվորդի։ Արի, արի քնիքը։ Մի ուղը մնգեր ջան։ Քո կյանքը դժողքի մարդը մեկն է վերածում։ Հովա, իչո։ Ես եմ շեֆ ջան։ Հայվան ականջիս տակ հերես գորում։ Ձին է տալի չեր լսում, հյուրը ունենք շեֆ ջան։ Գիշերվան հազարին ինչ հյուր այտնա։ Ողվել ալնի ռադար ասագնացեք մեջակ։ Չի լինի։ Հե չի լինի։ Քավորն ու քավորքին են եկել, ուզում են անպայման քեզ տեսնեն։ Ինչ գործով են եկել, ինչ են ուզում։ Ասած շատ կարևոր գործ է։ Լավ գնա կանչի։ Լավ շեֆ ջան։ Ես իմ նկարնում։ Ահա, Քավոր ջան, ես իմանում եմ, որ առաջինը հարսանեկին Քավորն ու Քավորգինն է լինում, բայց որ ես կար շուտ մտ Քավոր ջան հաստատ։ Արմի խաֆալի է, սրան սսատից չիս տեսնում, որ լուրջ գործով են եկել։ Այո, այո, շատ լուրջ գործի համար ենք եկել։ Լի ջան, իմանում ես, ես Լեզուս չի պատտվի տենցի բան ասեմ, բաբա, խնդրում եմ դու ասա, չգիտ։ Հանա սպաս, կարողա ուզում ես ասես, որ դու էլ Արմիս նման ամեն փողը դրել ես գործի մեջ ու հրաժարվում ես Քավոր են հենց, հա? Ես տենցի բան չեմ ասում, ես չեմ հրաժարվում, չգիտ ուտեմ։ Բա։ Բա ինչ է եղը, ասեք հասկանամ, բայ։ Ասեմ, մենք վերջնականապես ուզում ենք հասկանալ, մենք Քավոր կանգնում։ Ի՞նչ ասում։ Ասում եմ, ու մենք Քավոր կանգնում։ Հոլա, դուք ո՞նց եք։ Ո՞նց դուք միչեւ հիմա չգիտեք ու մենք Քավոր կանգնում, ինձ ու Միլիս չեք հիշում։ Չէ բաբա, մենք Ասլան հիշում ենք, ջիգերտեմ, իհարկե։ Հա։ Պապամ հերը ճեֆտի լազով թոքում խոսում, խոբ նորմալ ասեք, մարդ բան հասկանա, յա։ Լավ ասեմ, մենք նկատի ունենք, դուք վստահ եք, որ Միլին աղջիկա։ Յա, ինչա, ես չա ասում։ Պապամ դու խաֆայլին ես տիտեղատ։ Ուզում ես ասես Միլիս կույս, չի՞։ Բաբա, մենք տենցի բան չենք ասում, մեծ մամ։ Մենք նկատի ունենք, դուք վստահ եք, որ Միլին տղամարդ չի։ Ինչ։ Այդղա ինչ ես հոլի պես շուր գալիս, թող կնեմ էլի, վայ։ Լսի կնիկ ջան, այդ գրիլը ոնց որ հին էր, ստամոքսս անեն ցացավում չես պատկերեցնի։ Հինը դու ես ու քո ստամոքսն է, որ ոչ մեկի պիտանի չեք, թող կնենք էլի, ով։ Գնա մյա ցուկարան տենամ կարամ հետ տամ, թե չէ։ Հա, գնա հետ տու, մենակ դուրը կպակես, որ ականջիս այդ ձեները չհասնեն։ Հա, հա։ Ուզում քնեմ։ Օխ։ Ես զուգարանի դուրովա պագյարը,
500 դրամ։ Գիշե, ինչ է, նմր։ Պեսոնը փայես դուրը։ Մենք ենք փակել այդ բետոնը, որ ամեն մարդ չմտնի ու զուգարանս ծանրաբեռնի։ Չէ, շուտ արա, բաց արա, չեմ կարող փակել, չճապալ։ Մի հատ կլիզմա պաստավիկ չանեմ քեզ այդ բազելին։ Չճապալ, խորեմ չեմ կարող փակել, շուտ արա, բաց արա, այո, արնախում գազան։ Էսօրվան ինձ, տվալ է դիմուտը, դարել է 500 դրամ։ Մոծվի մտի աղբեր ջան։ Դու ինչ թվեր ես կարակում, թալան է ինչ է 500 դրամ։ Բաց արա, չպել, չմ կարում, չպել։ Չես կարում, կեզ զսպի, առավոտը կգնաս հասարակական տվալետ։ Որ, որ զղտըք մի թգեմ նամուսի, տար։ Բաց արա, շուտ արա, չպել։ Պեսյանը լարա, ես կոյդ հետուք խոսամ։ Պրաշյուր։ Այլան տատ բիծա։ Հայգարա։ Այլ դուրը չի պակին վրես, հա։ Արա, զուկարանի մուտքը 500 դրամ, հա։ Ելքնել է 500 դրամ, մուծվի։ Տագնե անելու ես արա։ Հայգարի։ Լիլի ջան, ջի գերը դու տեպ, ձերը չցավա, բաբա, խոբ, ով կմտացեր, որ այս շերվակեզին մեզ ես կանքը ծծախաստի, հա, ծիծաղում է նա, ու վերջում է ծիծաղում, իմ երազները միշտ կատարվում են, ու այս կան ծիծաղելու փոխարեն լավ կլինի, գնակ ու ստուկ եք ձեր Պարոն Արմեն, ձեր կինը լուրջ ախոսում, թե կատականում է։ Նա լիլիթիս դեմքին նայիք, բաբա, բա ինքը կատականովի դեմք ունի, բաբա։